Moskvայում հայերն ակցիաներ են իրականացնում Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի եւ Ադրբեջանի դեսպանատների մոտ։ Պահանջը մեկն է՝ հայ ռազմագերիներին վերադարձնել հայրենիք։ Մենք ձեր հետ ոչ ոք չգիտի ինչ ձև են վերաբերվում այդ գերիների հետ, ինչ պահով են իրանց հետ զբաղվում, ջուր տալիս են, հաց տալիս են, ինչ են իրանց հետ ուզում անել։ Ոչ ոք չգիտի այդ հարցերը։ Ակցիան սկսել էր մոսկվայաբնակ Գրիգոր Կեցյանը պաստառով միայնակ կանգնելով Ադրբեջանի դեսպանատան դիմաց։ Հիմա էլ հացադուլ է սկսել եւ տեսաուղերձով դիմել Ռուսաստանի նախագահին։ Уважаемый президент, наверное, будет полагать, что без остановки процесса конфликтогенеза возможна реализация мирного добрососедства конфликтующих сторон. Уверен, что освобождение пленных станет первым шагом цивилизационного подхода к решению Карабахского конфликта. Ամեն օր 50-ից ավելի կամավորներ ժամերով կանգնում են դեսպանատների դիմաց։ Եղանակային ցուրտ պայմանների պատճառով նրանք ակցիան անում են հերթափոխով։ Ինչ որ մեկերը մոտենում են, ասում են, ոնց եք դուք այդտեղ կանգնում, էլի չեք սառում, ի՞նչ է ձեր այդ ակցիայի ուզածը։ Ադրբեջանի կողմից մեկը մոտեցավ, ասեց, ի՞նչ եք ուզում սրանով ասել, ոչ ոք ձեր վրա ինչ որ մի ձևի չի նայի, ու դուք չեք վախենում, որ ստեղ կանգնում եք։ Պրովոկացիայի չգնացինք։ Ակցիայի մասնակիցները հիմա սպասում են կառավարության թույլտվությանը, որպեսզի մեծաթիվ ցույց կազմակերպեն։ Պատրաստ են նաև հացադուլ անել ռազմագերիների հարցի շուտ ապույտ լուծման համար։